Խնդրեք։ Ներում նահատակների հիշատակի օր, խնդրում եմ նստեք, ինչքանով է այն ձեզ համար ընդունելի եւ նաեւ այսօր այստեղ էլ կարծում եմ ընդունելի է եւ նաեւ նշենք, որ Հայաստանի գերատեսչություններից, տարբեր գերատեսչություններից ներկայացել են եռաբլուր, սակայն կարծես թե խուսափել են Արցախի կանչը կոթողի առջեւ ծաղիկներ խոնարհել։ Անկեղծ ասած չեմ նկատել նման բան։ Դա իրանց խնդիրն է, երևի բարդույթները։ Իրականում այսօր շատ կարևոր օր է։ Շատ կուզեի նման օր ընդհանրապես մեր պատմության մեջ չլիներ, բայց այսօր բոլորս պետք է ոգեկոչենք մեր անմահացած հերոսներին, խոնարհվենք նրանց ծնողների, երեխաների, կանանց, եղբայրների, քույրերի առջև։ Նրանք իրենց ամենաթանկը տվել են, ամենաթանկին տվել են հայրենիքին, տվել են, որպեսզի մենք կարողանանք այսօր ապրենք եւ գոյատևենք։ Խոնարհում ես բոլոր նահատակված հերոսներին։ Իսկ մնացածը, չգիտեմ, այսօր այն օրը չի, որ պետք է այլ գնահատականներ տանք։ Կարծում եմ, պետք է նենց անենք, որպեսզի Եռաբլուրը ստեղ եւ առհասարակ մեր հանրապետությունում նոր զոհեր չլինեն։ Նոր զոհեր չլինեն եւ մենք կարողանանք ապրել եւ գոյատևել, զարգանալ խաղաղ եւ անվտանգ հայրենիքում։ Շնորհակալություն բոլորիդ։